Հիմա 100 փաստ սահմանադրական դատարանի մասին, չէ կատակ եմ անում, ընդհանրապես երկու կամ երեք փաստ։ Փաստ համար առաջ, Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ նախատեսված սահմանադրական դատարան մենք այսօր չունենք։ Եվ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը նախատեսում է, որ սահմանադրական դատարանի նախագահին պետք է ընտրի սահմանադրական դատարանը իր կազմից, բայց այսօր մենք ունենք ազգային ժողովի կողմից ընտրված սահմանադրական դատարան, եւ հիմա պարզվեց, որ ազգային ժողովի կողմից սահմանադրական դատարանի նախագահ ըստ պաշտոնապես առաջադրված մեղադրանքի ընտրվել է պաշտոնական կեղծիքի արդյունքում։ Եթե մենք չենք կարող այս իրավիճակը ուղղակի նայել, ասել դե լավ, մի թեթև կեղծիք են արել, միջև 2035 թիվը Հայաստանի Հանրապետության, այսինքն 2015 թվին այդ սահմանադրական կարգավորումը ընդունվելա, դե յուրե արձանագրվելա, որ ընդունվելա, բայց միջև 2035 թվականը այդ կարգավորումը չի գործելու, ինչը նշանակում է, որ գործնականում երբեք չի գործելու, եւ դա տեղի է ունեցել կամ տեղի չի ունենալու, որտեղ տեղի է ունեցել պաշտոնական կեղծիք։ Այդ պաշտոնական կեղծիքի արդյունքում օկուպացվելա սահմանադրական դատարանը մի անձի կողմից եւ մի խմբի կողմից, եւ այդ խումբը Հայաստանի նախկին կոռումպացված իշխանությունը։ Ձեր կարծիքով մենք անտարբեր ուղղակի դիտորդի կարգավիճակով պետք է հետևենք այս ամեն ինչ։ Ինչ է կանելու։ Ինչ որ պետք է անել, անելու ենք։ Կա քայլերի հստակ հաջորդականություն, պան Փաշինյան, որովհետև այսօր ես գիտեք, հիմա այսօր տեսեք, օրինակ սահմանադրական դատարանի նախագահ գործող ասում է, որ սահմանադրական այս խոսելով այս վաղ կենսաթոշակի մասին, օրենքի մասին, ասում է սահմանադրական եւ ընդհանրապես սահմանադրական դատարանի անդամների մասին, ասում է նրանք հերոս մարդիկ են, բանա դուխա տալիս էլի, ասում է նրանք հերոս մարդիկ, ես ուզում եմ հասկանամ, այդ ում դեմ պայքարի հանուն ինչի պայքարում են նրանք հերոս, սեփական ժողովրդի դեմ պայքարի հերոսներ, սեփական ժողովրդի դեմ պայքարի հերոսներ, պատկերացնում եք, այդ ում դեմ է պայքարում սահմանադրական դատարանը, հանուն ինչի, հանուն Հայաստանում իրավական ժողովրդավարական պետության լուրջ, բա 2013 թվականի նախագահական ընտրությունները, բա Հայաստանի բոլոր ժամանակների կեղծված խորհրդարանական ընտրությունները, բա 96 թվականի կեղծված նախագահական ընտրությունները, բա 98 թվականի կեղծված նախագահական ընտրությունները, բա 2003 թվականի կեղծված նախագահական ընտրությունները, բա 2008 թվականի կեղծված նախագահական ընտրությունները, հանուն ընտրակեղծիքների մղվող պայքարի հերոսի կոչումա շնորհում սահմանադրական դատարանի նախագահ։ Բայց մենք ինչ ենք ասում, ասում ենք սահմանադրական դատարանի հարգելի անդամներ, խնդրում ենք ձեզ, խնդրում ենք, մի պայքարեք սեփական ժողովրդի եւ սեփական երկրի դեմ եւ սեփական երկրի ապագայի դեմ, մի դարձեք հիբրիդային հեղաշրջման երազանքով ապրող արտաքին եւ ներքին ուժերի ֆորպոստ։ Ես ենք ասում ընդամենը։ Հիմա այս փուլում մենք այդպիսի խնդրանքով հանդես ենք եկել դիմելով սահմանադրական դատարանի հարգելի անդամներին։ Եվ հարուցված է քրեական գործ սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնը օկուպացնելու դեպքի առիթով։
Հիմա այդ հարցերը որ տալիս եք, հա, այն բանի կինոներում հոլիվուդյան տենց կադրեր կան, որ սենց վերցնում են մարդկանց նկարներ ու սենց պատին ըստ դերակատարությունների կպցնում են։ Հիմա որ այդ հարցերը տալիս եք, անունները տալիս եք, մի հատ տենց թուղթ վերցրեք եւ մարդկանց նկարները եւ նրանց գործողությունները, հայտարարությունները սխեմավորեք։ Ձեզ հայտնի մարդկանց։ Եվ ձեզ համար վիզուալ ամեն ինչ պարզ կլինի։ Միջև մի հատ այնպես լրատվա, ոչ մի լրատվա միջոց չի արել, չէ՞ դա։ Արեք շատ հետաքրքիր նյութ կստանաք։ Շնորհակալություն։